Դերասանուհի Անայիս Սարդարյանը շատ ակտիվ գործունեություն է ծավալում հասարակական ու բարեգործական ծրագրերով։ Անայիսն ակտիվ է նաև իր Instagram-յան էջում, որտեղ էլ հայտնել է, որ իր մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Դերասանուհու մայրը այսօր նշում է ծննդյան 70-ամյակը։ Անայիսն արդեն մի քանի օր է, ինչ պատմում է, որ հատուկ է պատրաստվել այսօրվան։ Նույնիսկ Հայաստան են վերադարձել քույրն ու մորաքույրները։ Բացի ծննդյան խնջույքը, Անայիսը քիչ առաջ հրապարակել էր նաև շքեղ ու գեղեցիկ անակնկալից կադրեր, ինչպես երևում է հոլովակից, Անայիսի մայրը հուզվել էր այս անակնկալից։ Star News-ը ձեզ է ներկայացնում բացառիկ կադրերը ու իհարկե շնորհավորում Անայիս Սարդարյանի մայրիկին ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Ձեզ ենք ներկայացնում կադրերը առանց մեկնաբանության։ Կյանքի ուղիներով հաղորդման հյուրը դերասանուհի Անահիս Սարդարյանն է։ Star News-ը հետևել է զրույցին ու առանձնացրել ամենահետաքրքիր հարց ու պատասխանները։ Անահիսը հաղորդման ընթացքում խոսեց իր մանկության հուշերի, ծնողների և իր գործունեության մասին։ Դերասանուհին նախ նշեց, որ իր երեխաների մանկությունը խիստ տարբերվում է իր մանկությունից։ Իմ մանկության տարիներին լավ ու վատ ապրող մարդկանց տարբերությունը այսքան մեծ չի եղել։ Մենք էլ շատ հաշտ ու ներդաշնակ էինք մեր ապրած կյանքի հետ։ Ես ինձ հետ անցյալից կբերեի մարդկանց, որովհետև կարոտել եմ շատ, կբերեի իրենց արժեհամակարգը, որովհետև իրենցը ամենաճիշտն էր։ Ես մեկ-մեկ մտածում եմ, ինչ լավ ապապաս հիմա չկա։ Անկեղծ, ես չեմ պատկերացնում, որ ինքը հիմա տեսներ դրսում քայլող ականջողով տղա։ Ես ռասիստ ու տենց չգիտեմ ինչիստ չեմ, չգիտեմ դրան ինչ են ասում, բայց եթե իմ պապան տեսներ, տեղում կմնար, չէր հասկանա այս ամեն ինչը ու չէր հասկանա սա ինչա։ Ու ես հիշում եմ, որ դա ժամանակին ամոթ էր, տենց բաները իրոք ամոթ էին, նույնիսկ ամոթ էր, որ մի պահ, ինչ որ մեկն ասեր, որ Արցախը Հայաստան չէ։ Ես հիշում եմ հարևանների մտերիմ լինելը, հիմա ես մի շենքում եմ ապրում, որտեղ հարևաններիս կեսին չեմ ճանաչում, այսօրվա իրավիճակը հեռացրել է մեզ։ Հիմա ոչ մեկ դուրը չի ծեծի ու ինչ-որ բան ուզի։ Հիշում եմ, որ ամսվա մեջ մի օր կար, որ կարող էինք մեզ թույլ տալ շոկոլադ առնելու։ Մամայի հետ գնում էինք երկար ընտրում։ Ես ու քույրս հենց խանութում վիճում էինք, մաման ասում էր. «Վերջ, այս ամիս չեք ուտելու շոկոլադ»։ Ու որ ասում էր, այդպես էր լինում էր։ Իսկ հիմա ես ասում եմ Մոնթեին, չէ, 5 րոպե հետո տեսնում եմ նրա դեմքն ու նրա հայացքը, թողնում եմ, որ PlayStation խաղա։ Իսկ մեր ժամանակ ինչ PlayStation-ի մասին էր խոսքը։ Պատկերացրեք, ես սեպտեմբերի 1-ին չէի ուզում գնալ դպրոց, որովհետև ես նույն հագուստով պետք է գնայի, իսկ ես դա չէի ուզում։ Ու շատերն էին հնով գնում, նենց չի, որ մենք յուրահատուկ վատ ապրող ենք եղել։ Մենք փոքր ժամանակ ամեն բան հասկանում էինք, այնքան հասուն էինք, որ ոչինչ չէինք ուզում մեր ծնողներից։ Նույնը հիմա մարդիկ իրենց երեխաներին հեռու են պահում հոգսերից, չեն խոսում Արցախի, կորստի, զոհերի մասին։ Ես զարմանում եմ, ես փորձում եմ իմ երեխաներին բացատրեմ ամեն բան։ Երեխայի հոգեբանությունը որևէ նյութական բան չունենալուց չի փչանա, կոշիկ չունենալուց չի փչանա։ Երեխայի հոգեբանությունը կփչանա, երբ ինքը տեսնի, որ իր դասարանի Վազգենչիկն ու Արմենչիկը իրար համբուրում են։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես հասկանանք մեր այն ժամանակվա վատ ապրելու, բայց արժեհամակարգի մեծ նշանակությունը մեր կյանքում, անկեղծացավ Անայիս Սարդարյանը։ 2014 թվականին կյանքից հեռացավ դերասանուհու հայրը։ Անայիսը խոսեց նաև ծանր ապրումների մասին։ «Հայրս 2 տարի ծանր հիվանդ է եղել, 2 տարի անդադար մահացել է, արդեն գիտակցություն չկար, չեր ուտում և այլն։
Երբ դու անդադար տանջվող ծնող ես տեսնում, այն էլ 83 տարեկանում, դու ուզում ես 1 րոպե շուտ դա ավարտվի։ Ու իսկապես, երբ հայրս մահացավ, ես իր կողքին նստած աստվածաշունչ էի կարդում։ Բոլորին ասացի, որ դուրս գան։ Ծնողին որ տարիքում էլ որ կորցնես, շատ ծանր է լինում։ Ես հիշում եմ, որ արդեն նկարահանումների փուլում էի ու մի քանի ամիս չգնացի նկարահանումներին։ Հետո արդեն երևի մոտ 4 ամիս կակազել եմ ու նորմալ չեմ խոսել։ Շատ ցավում եմ, որ հայրս երեխաներից չի տեսել։ Մոնտես շատ նման է պապայիս ու վստահ եմ, որ հիմա վերևից հայրս տեսնում է մեզ ու ուրախանում է։ Անայսը նաև խոսեց 44 օրյա պատերազմի ժամանակ օգնություն հավաքագրելու իր կատարած աշխատանքի և էմոցիաների մասին։ Երկու զինվոր եկան մի օր։ Սպեցի ծառայողներ էին, ասացին, որ մի քանի ժամով են եկել Երևան։ Ճիշտն ասած, Սամավոլկային փախել։ Եկել էին, որ ինձ Վաշտի կողմից ծաղիկներ տային։ Ու իմ համար դա չեք պատկերացնում ինչ էր նշանակում։ Իրենք այդքան ճանապարհ էին եկել, չգիտեին վաղը ուր են գնալու, իրենցից ով ավող չլինելու։ Այդ ժամանակ մենք բոլորին նկարում էինք։ Ես հանեցի, որ նկարեմ, տղաներից մեկն ասաց. «Մի նկարեք, էլի Սամավոլկա ենք եկել, չի կարելի»։ Ասեցի, չեմ տեղադրի։ Այդ օրերին չտեղադրեցի։ Մի քանի ամիս հետո այդ նույն տղան ինձ գրեց։ Ասաց, Անայիս, հիշում ես, եկել էինք ձեզ մոտ։ Ռոբին, հիշում ես։ Ես ասացի, հա, հիշում եմ, անգամ վիդեոն ունեմ։ Ասացի, կարող եմ արդեն տեղադրել, կարելի է, վերջացրել եք ծառայությունը, եկել եք։ Ասաց, չէ, Ռոբը էլ չկա, զոհվել է։ Ու հասկանում ես, թե ինչքան երեխեք գնացին ու չեկան, ինչքան ծանր մահեր ունեցանք։ Իրանք նենց բաներ են տեսել, որ չպիտի տեսնեին այն էլ այդ տարիքում։ Չպիտի այդքան բան տեսնեին ու այդ մահով գնային։ Այդ տղայի մաման ինձ գտել էր, որ միասին գնայինք Ռոբի գերեզմանին։ Ես իրենց տուն էլ գնացի, տեսա, որ անընդհատ այդ վիդեոն պտտվում է իրենց տանը։ Մենք հիմա ծանր, դաժան ու զզվելի իրականության մեջ ենք ապրում։ Ու ինչքան այդպիսի պատմությունների միջով ենք անցել ու ինչեր ենք տեսել այդ օրերին, անկեղծացավ Անահիս Սարդարյանը ու չկարողացավ զսպել իր արդյունքները։ Desk Star News-ը այսքանն էր առանձնացրել Անայիս Սարդարյանի վերջին արձազրույցից։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ հոլովակ դերասանուհու մասնակցությամբ։ Սարկացի չուտի՞։ Նավ։ Անես նայն չիրեմ գցում, նայ։ Ինչեր։ Սուսաննան ասովրացի, ասմայիս շատ պալիզ դա։ Բայց անունները չգիտեմ սրանց։ Մամը ստացած ճիշտ բաներ ես գցում։ Կան էպ սուպիտ մեջ։ Հա, ոչ իմի։ Դրա համար ես դու միշտ ցենց ուրախ։ Ճիշտ։ Ջիջիս դու, դիտի ուզես ասես նարկոտիկա, դիբի։ Դիբիլես դու ախտակ մոնտեն ինչա ճարը ու չի գիտակցում այդ ինչա։ Ոնդ այդ ի՞նչ ես գտել։ Այդ ի՞նչա։ Էսի վիդեո է, էսի DVD-ն է, լտոտ ու նման չէ։ Բան լինի, թանգարան լինի հնություններ։ Դե եկի հասել ենք, ինչ արած, հիմա ինչ ձուն տենում ենք, սենց մտնում ենք մեջը։ Այս մամայիս ասած ահավոր լիքը ձյունն է։ Տվես դաշտա ուղակի դրա համար կա այսքան ձուն, թե չէ փողոցներում ընդհանրապես չկա։